Ուրեմն, երբ որ ես փոքր էի, ահա որ հետաքրքրասեր երեխա էի, դե ոնց որ բոլորը, ու իմ մոտ միշտ առաջանում էին շատ հետաքրքիր ու տարօրինակ հարցեր ու ցանկություններ։ Օրինակ, երբ որ ուտում էի վարունգ, միշտ հարցնում էի, պապ, այս վարունգը ինչից է սարքում, վարունգը ինչ մատերիալից է, ու դրա նման լիքը հիմար հարցեր։ Ու քանի որ միշտ այնց հարցեր էի տալիս, ինձ միշտ ասում էին, դու ոչ մի բանի չես կարող ասնես, պապաս ասում էր, այս երեխան անհասկացող է, որ գնա դպրոց ամբողջ օրը երկուս ստանալու։ Դե ես էլ ճիշտ է, փոքր էի, բայց դե հասկանում էի, որ ինձ սաղ անհասկացողի տեղ են դնում։ Ու իրանց թվում է, որ ես այս կյանքում ոչ մի բանի չեմ ասնի, ու ես հուսահատվում էի։ Այդ ժամանակ ես ուզում էի գնալ դաշնամուրի, բայց իմ մեծ քրոջը տարան երաժշտական ջութակի։ Ինքը ամբողջ օրը տունը նվագում էր, դաշնամուրել էր նվագում, ես էլ էի ուզում նվագեի, բայց չէի կարողանում։ Ասում էին ինձ է տարեք երաժշտական, ինձ է տարեք, ասում էին չէ, դու նախ փոքր ես, երկրորդն դու երաժշտական լսողություն չունես։ Բայց իրանք սկի չէին էլ ստուգել ես երաժշտական լսողություն ունեմ, թե չունեմ։ Ու էլի հուսահատվում էի։ Բայց այդ հուսահատությունս այդքան երկար չտվեց, ամեն ինչ ավարտվեց, երբ որ մի անգամ ես շատ պատահաբար տեսա, որ պապաս նստած մեր բլոկնոտի մեջ ինչ-որ բան ա գրում։ Ես իմ սովորության համաձայն գնացի պապ, այդ ինչ ես գրում, ես ասաց պլան եմ գրում։ Պլան, այդ ինչ է, ես լուրջ չգիտեի պլանը ինչ է։ Ինքը ասաց գրում եմ իմ անելիքների մասին, գրում եմ թե ինչ պլաններ ունեմ, անում եմ նենց, որ ժամանակս ճիշտ օգտագործեմ, որ ես կյանքում ինչ-որ մի բանի հասնեմ։ Ես կեսը չհասկացա ինքը ինչ ասում, մենակ հասկացա այն, որ պլանի օգնությամբ ինքը անում է նենց, որ ամեն ինչ լինի շատ լավ։ Ու ես անցա գործի։ Հավաստեմ, որ ես ժամանակ դեռ դպրոց չէի գնում։ Ու գրել չգիտեի, բայց վերցրեցի մի թուղթ ու մատիտ ու սկսեցի նկարել։ Առաջինը նկարեցի մի մեծ դաշնամուր, որովհետև շատ էի սիրում դաշնամուր նվագել։ Հետո տարբեր տիկնիկներ, խաղալիքներ ու ամբողջ օրը թուղթը ձեռքս գնում էի մամայիս մոտ ասում էի դաշնամուրի եմ ուզում գնամ, դաշնամուրի եմ ուզում գնամ, ու ինքը միշտ ասում էր ոչ։ Հետո որ տեսա որ շատ եմ զզվացնում, ասես լավ։ Այս տարի դպրոց ես գնալու, եթե առաջի դասանը գերազանցիկ լինես, երկրորդ դասանը գնաս երաժշտական։ Ու ես այդ օրվանից սկսեցի օրերը հաշվել, թե երբ պետք է գնամ դպրոց, ու մի հատ լավ սովորեմ, որ գնամ երաժշտական դպրոց։ Ու եկավ այդ օրը, ու ես իզարմանս ինձ ու պապայիս տարին ավարտեցի գերազանցությամբ։ Թե ինքն էր չէ, ասում որ ես երկուսի աշակերտ եմ լինելու, բայց ես գերազանցիկ էի։ Ու դրա համար ես երկրորդ դասանում գնացի երաժշտական դպրոց, այնտեղ ստուգեցին, տեսան, որ ես շատ լավ սլուխ ունեմ, երաժշտական լսողություն, ու նոտաներն էլ սովորել էի արդեն, ինձ միանգամից նստեցին երկրորդ դասարան։ Ես իրոք շատ էի սիրում դաշնամուր նվագել, ամբողջ օրը տունը նվագում էի, բայց իմ ուրախությունը երկար չտվեց։ Ես ընդամենը մի տարի սովորեցի երաժշտական դպրոցում, որովհետև դասանելու տեղը մենակ ամբողջ օրը դաշնամուր էի նվագում ու դպրոցում առաջադիմությունս ընկավ ու ես դուրս եկա երաժշտական դպրոցից, չնայած հետո ազատ ժամանակ էլի նվագում էի տանը։ Հետո որ արդեն մի քիչ մեծ էի, 12 տարեկան էի։ Հեռուստացույցով տեսա աշխարհի Եվրոպայի առաջնությունները, տեսա ոնց են մարզիկներին մեդալներով պարգևատրում, ասեցի ես էլ եմ ուզում մեդալ ստանամ, ու գնացի պապայիս մոտ, պապ, ես ուզում եմ սպորտով զբաղվեմ, ուզում եմ մեդալ ստանամ, ինքն էլ ասաց արդեն ուշ է, քո ժամանակը անցել է, դու արդեն պառավ ես։ Ես մի քանի օր ասում էի ոնց, ուրեմն ես պառավ եմ, ուրեմն ես էլ երբեք չեմ կարող մեդալ ստանամ, սպորտով զբաղվեմ։ Բայց ու մի քանի օր տենց հուսահատված ման էի գալի, մինչև որ մի քանի օր հետո դպրոցի մեծ հայտարարություն տեսա, որ նոր դպրոց է բացում Սիսարամարտի ընդունելությունն է 8-ից 12 տարեկանների համար։ Այդ հայտարարությունը ոնց որ իմ համար գրված էր, աշխարհի իմ շուրջն էր պտտվում, ասում էին ինչ լավ է, ես վերջապես սպորտով զբաղվեմ, մեդալ կստանամ։ Մեկ էլ նայեցի քաղաք Բյուրեղաբան։ Ես չգիտեի Բյուրեղաբանը որտեղ է։ Ու էլի մի րոպեում ամեն ինչ փշրվեց, էլի ես մտածում եմ, որ վերջ, այս էր իմ վերջին այցն ու ես էլի չկարողացա։ Բայց մի քանի րոպե հետո դասարան մտավ ապագա մարզիչս մեր ուսմասվարի հետ եկել էր պայմանները ավելի ստույգ ներկայացրեց, ասաց երեխեք ջան հարցեր ունեք, մեսկի երեխեքի վեճն էլ չէր, ես ասացի 12 տարեկան աղջիկ ընդունում եք, ասաց իհարկե ասաց ջան ընդունում ենք, ասաց իսկ այդ Բյուրեղաբանը որտեղ է, ո՞նց կարանք հասնենք, ասաց այդ խնդիր չի, մենք մի հատ ավտոբուս ունենք մեր դպրոցը ու ընդամենը 20 րոպեվա ճանապարհ է այստեղից, տենց որ կարող եք գալ։ Ես գնացի տուն, ասացի մամ, ես գնում եմ Սիսարամարտի։ Ասաց Սիսարամարտի ի՞նչ է, ասացի ինչ որ այա, մենք վաղը գնում ենք առաջին դասին։
Եթե ուզում ես արի, եթե չես ուզում, ես մենակ կգնամ։ Ու տենց հաջորդ օրը գնացինք, ընդունվեցի, ու մի տարի էլ չկար որ պատմում էի, արդեն Հայաստանի առաջնությունում 3-րդ տեղը գրավեցի ու մեդալ ստացա։ Հետո էլի մի քանի անգամ մեդալներ ստացա տարբեր առաջնություններում, ու այդ ժամանակ պապաս ասեց, դե ում աղջիկն է։ Ուզում եմ ասեմ, որ դուք երբեք չլսեք այն մարդկանց, ովքեր ձեզ ասում են, այս բանը չես կարա, այն բանը չես կարա, միշտ հիշեք, որ դուք ամեն ինչ կարաք ու ամենակարևորը ունեցեք ձեր պլանը, պլանավորեք ձեր անելիքները, որ այս կյանքում ինչ-որ բանի հասնեք, ու կապ չունի այդ պլանը ինչ տեսք ունենա, կլինի գրած, խզբզած, թե նկարած, կարևորը որ դուք հավատաք ձեր երազանքին ու ամեն գնով պայքարեք դրա համար։ Մերսի։